Ազգային ժողովի պատգամավորներին ներկայացնում 2019 թվականի բյուջեի կատարողականի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ուղղությունները եւ սկսենք տարածքային կառավարումից։ Այս բնագավառում մենք ունենք բավականին կարեւոր ձեռքբերումներ ուղղված իրավական փոփոխություններին եւ տարածքային կառավարման ու տեղական ինքնակառավարման ոլորտների օրենսդրական բարեփոխումներին, մասնավորապես իրականացվել են փոփոխություններ տարածքային կառավարման բնագավառում, այն է օրենքով հստակեցվել է մարզպետների գործառույթը, դերը պետական կառավարման համակարգում եւ գոյություն ունեցող այն իրավական բացը, որ ստեղծվել էր նոր սահմանադրության ընդունումից հետո, ըստ էության այլևս կարգավորված է եւ մեծ քայլեր են կատարվել նաեւ տարածքային համաչափ զարգացման ուղղությամբ, օրինակ Գյումրի քաղաքը հնարավոր եղավ կենտրոնական հատվածը որպես երկրորդային տնտեսական կարևոր կենտրոն Հայաստանի Հանրապետության համար դարձնել նոր բարեկարգ ու արդիական, եւ նախատեսվում է առաջիկայում նույնպես Հայաստանի մի քանի բնակավայրեր նույն ոգով զարգացնել։ Իհարկե շեշտը չի դրվելու միայն զբոսաշրջության վրա, այլև կունենանք տնտեսական կենտրոններ, որոնք կարող են լինել արդյունաբերական, թեթև եւ ծանր արդյունաբերության կարևոր կենտրոններ։ Տարածքային կառավարման եւ տեղական ինքնակառավարման ոլորտում համաչափ զարգացման համար շատ կարևոր է եղել սուբվենցիոն ծրագրերը։ 2019 թվականին 18 թվականի համեմատությամբ մենք գրեթե 3 անգամ ավելի սուբվենցիոն ծրագրեր ենք իրականացրել, շուրջ 462 ծրագիր, եւ այստեղ շատ էական է իրականացված ծրագրերի համայնքների ֆինանսական համաֆինանսավորման մասնաբաժինը, որովհետեւ ըստ էության այս ծրագրով իրականացվում է մի գործողություն, որի արդյունքում համայնքում եղած գումարը, առկա ֆինանսական միջոցները հնարավոր է լինում նախ պետական կառավարման մի քանի մարմինների կողմից վերահսկողության միջոցով, մյուս կողմից նաև համայնքի բնակիչների անմիջական մասնակցությամբ եւ նաեւ հանրային լսումների արդյունքում ձեռարված ծրագրերի իրականացման միջոցով ապահովել համայնքի հավասարաչափ զարգացումը եւ ամենակարևորն է քաղաքացիների համար հասկանալի եւ նրանց կողմից ցանկալի ուղություններով այդ գումարների ծախսումը։ Հսկայական աշխատանք է կատարվել նաեւ դեռևս 2018 թվականին հատկացված եւ 19 թվականին շարունակված մոտ 3 միլիարդ 657 միլիոն դրամի առաջնահերթ կատարման պահանջող հիմնախնդիրների իրագործման համար, դրանցից 145-ը 19 թվականի ընթացքում կատարվել են, մի մասը կավարտվի այս տարի, նշեմ, որ 192 ծրագրի մասին էր ընդհանուր խոսքը։ 4 բնակավայրերում իրականացվել է նաև քաղաքացիների սպասարկման կենտրոնների կառուցման աշխատանքներ, բայց տարածքային կառավարումը թողնելով հիմա առաջ անցնեմ, քանի որ մեր նախարարության բնագավառը բավականին ընդգրկուն է, ես հասցնեմ անդրադառնալ մյուս բնագավառներին։ Էներգետիկ բնագավառում մշակվել է Հայաստանի Հանրապետության մինչև 2040 թվականի էներգետիկայի զարգացման ռազմավարությունը, հաստատվել են էլեկտրոէներգետիկական մեծածախ եւ մանրածախ շուկաների առևտրային կանոնները, մեծածախ եւ մանրածախ շուկաների ցանցային կանոնները, եւ շարունակվել է հայկական ԱԵԿ-ի երկրորդ էներգաբլոկի շահագործման նախագծային ժամկետի երկարացման աշխատանքները, եւ այս աշխատանքները կշարունակվեն մինչեւ 2021 թվականը։ Շարունակվել է աշխատանքը Իրան Հայաստան երրորդ բարձրավոլտ գծի աշխատանքներում, եւ նախնական նպատակը եղել է 20 թվականին ավարտին հասցնել այս ծրագիրը։ Ընթացիկ խնդիրները գուցե մի փոքր այս խնդիրը մեզ համար բարդացնեն, այնուամենայնիվ նպատակը շարունակում է մնալ արդիական եւ ամեն ինչ անելու ենք սա ավարտին հասցնելու ուղղությամբ։ Ջրային տնտեսության ոլորտում ունեցել ենք մի շարք վարկային ծրագրեր, որոնք իրենց ավարտական փուլում են եղել, սակայն հիմնական վարկային միջոցները ծախսված չեն եղել։ 19 թվականը մեզ համար եղել է այդ վարկերի վերադիզայնի եւ նրանց նորովի ներկայացնելու տարի,
գործընկերների հետ կարողացել ենք համաձայնության գալ ժամկետները երկարաձգելու եւ արկա խութերը չեզոքացնելու եւ 20 թվականը մեզ համար կարող է դառնալ ջրային ոլորտում մեծածավալ շինարարական աշխատանքների տարի։ 19 թվականին ջրային ոլորտում կարող եմ նշել, որ շատ կարևոր է Սևանի ջրառը վերջին 9 տարիների ընթացքում նվազագույնին հասցնելու խնդիրը եւ չնայած բնակլիմայական վատ պայմաններին մեզ հաջողվեց նաեւ օրենքով թույլատրված 170 միլիոն խորանարդ մետր ջրի մոտավորապես 26.140 միլիոն խորանարդ մետրը մնացել է Սևանում եւ չի օգտագործվել։ Մեծ ձեռքբերում ենք ունեցել ճանապարհների նորոգման, հիմնանորոգման, միջին նորոգման բնագավառում, մասնավորապես նորոգվել եւ հիմնանորոգվել է շուրջ 460 կիլոմետր ճանապարհ, որից 110 կիլոմետրը սուբվենցիոն ծրագրերի միջոցով։ Շարունակվել են աշխատանքները եւ վարկային համաձայնագրերով, այն է Հյուսիս հարավի M6-ի եւ իհարկե նաեւ Հայաստանի Հանրապետության պետական միջոցների հաշվին կատարվող շինարարությունները։ Հյուսիս հարավի մասով ուղղակի մի փոքր դիտարկում, գիտեք, որ այդ ուղությամբ աշխատում էին երկու ընկերություններ, խոսքը վերաբերում է իսպանական ընկերությանը եւ չինական ընկերությանը։ Իսպանական ընկերության հետ պայմանագիրը խզվել է եւ հիմա մենք դատական պրոցեսի մեջ ենք միջազգային արբիտրաժում, եւ մյուս հատվածը, որը վերաբերում է չինացիներին եւ ընդգրկում է տրանժ 3-ը, այսինքն Թալին Գյումրի եւ Թալին Լանջիկ հատվածները, այս հատվածում հիմնական բետոնային եւ հողային աշխատանքները կատարված են եւ 20 թվականը այս ուղությամբ ավարտական փուլ մտնելու տարի է, եւ եթե հիմա իրավիճակը թույլ տա, մենք առաջիկայում արդեն կունենանք ասֆալտ-բետոնե պատվաստքով ճանապարհներ այդ ուղությամբ։ Ձեռբերումներ ունենք նաև միգրացիայի ոլորտում։ Վերջին 10 տարվա մեջ առաջին անգամ կառավարությունը 19 թվականի համար հավելյալ ֆինանսական միջոցներից հատկացրել է 1.5 միլիարդ դրամ, որը տրամադրվել է Ադրբեջանից բռնագաղթված 112 ընտանիքների բնակարանային խնդիրների լուծմանը, եւ արդեն 2020 թվականի համար մենք արդեն բյուջե ունենք նախատեսված այս խնդիրների կարգավորման ուղղված աշխատանքներ։ Շնորհակալ եմ, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։